Սիստեման ընդունեց, մի ժամ չքաշած, տեսա վատացավ ու կոմայի մեջ ընկավ։ 5 ամիս մենք հիվանդանոցում մնացինք, մի շաբաթ ինքը իրան նորմալը զգաց, մի շաբաթից հետո վատացավ, ձեռք բերեց էպիլեպսիկ հիվանդությունը։ Հիշողությունը կորցրել էր, ինքը դարավ արդեն անկողնային, վիճակը շատ ծանր էր։ Ուզում եմ մեծանալ, որ հսկայական ֆերմա ունենամ։ Մաման թեվոթիկուն կերնա։ Չգիտեմ ինչպես եք վայելել ձեր ամուսնու ներկայության երջանկությունը այդ պայմաններում, բայց դուք ուրեմն զարմանալի կին եք։ Չեմ կարում հաշտվեմ, որ հիմա ինքը իմ կողքին չի։ Կեսս գնաց, դիտեք այսօր երեկոյան կիսաբաց լուսամուտներից ներս։ Մեր բոլոր նոր թողարկումները դիտեք kisabatslusamutner.com կայքում։